Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շարունակեմ թեման, դուք ինչպես եք պատկերացնում այդ քաղաքական զսպվածությունը, ոնց պետք է արտահայտվի, որ տարընթերցումների տեղի չտա, ես էլ եմ ուզում հասկանամ, այդ տնօրենը ինչ պիտի անի, որ ինքը քաղաքականապես զուսպ լինի այս հարցը։ Երկրորդ հարցը, ձեզ տեղեկություններ հասնում են, որ մարզերում, որոշ բնակավայրերում դպրոցների և մանկապարտեզների տարբեր աշխատակիցների գրեթե պարտադրանքի ձևով առաջարկում են ընդգրկվել կուսակցության մեջ, անոն չտա, միշտ կուսակցության մեջ։ Ես այդ տեղեկությունները ունեմ, անգամ խոհարարներին են առաջարկում և պարտադրում, հակառակ դեպքում սպառնալով ազատել աշխատանքից։ Այս հարցին պատասխանեք, արձագանքի ժամանակ մյուս հարցերին էլ կտամ։ Պարոն Նազարյան, քաղաքական զսպվածության ձևակերպումը և այս սկզբունքը այս պահին գործում է մեր դիվանագիտական ծառայողների գործունեությունը կարգավորող օրենքում, այսինքն մենք համանման ձևակերպումն ենք վերցրել հանրակրթության օրենքի համար, և այն ձևակերպումը, որ տրված է, ինքը բավականին չափելի է։ Նշված է, որ պաշտոնավարման ընթացքում պաշտոնեական դիրքը կամ աշխատանքային միջոցները չպետք է օգտագործվեն։ Այսինքն սա հստակ է, եթե որևէ մեկը իր աշխատավայրում կամ օրինակ դպրոցի տարածքը կամ ցանկացած այլ ուրեմն ռեսուրս օգտագործի, ապա սա արդեն իսկ նշանակում է այս սկզբունքի խախտում և շղթան աշխատելու է այսպես, մյուս դրույթներով կարգավորված է խախտումների պարագայում աշխատանքային օրենսգրքով սահմանված սանկցիաների կիրառումը, և նման դեպքում ուղղակի մարդիկ կարող են հեռացվել պաշտոնից։ Ինչ վերաբերում է կուսակցականության դրդմանը, նման ահազանգ ես պիտի խնդրեմ, եթե ունեք կոնկրետ ահազանգ, դա ուղղորդեք անպայման, տվեք ինձ այդ տեղեկությունը, սա մեզ համար սկզբունքային հարց է, որ կրթական հաստատությունները պետք է զերծ լինեն քաղաքականացման և կուսակցական անացման միտումներից, և այդ իմաստով վստահեղեք, որ հետևողական կգնանք յուրաքանչյուր ահազանգի հետևից։ Արձագանք համեցեք։ Եվս մեկ հարց, որ հետարգրում է հատկապես ուսուցիչներին, որոնք աշխատում են մարզեր, այսպես ասեմ, Երևանից ավելի հեռու բնակավայրերում, լրացուցիչ խրախուսանք առաջիկայում կառավարությունը նախատեսում է, թե չէ։ Պարոն Նազարյան, պետք է հիշեցնեմ, որ նախորդ տարի սեպտեմբերից մենք ներդրեցինք հավելավճարի նոր կարգ փոքր դպրոցների, գյուղական փոքր դպրոցների բոլոր առարկաների ուսուցիչների համար, մինչև 50% հավելավճար է տրվում անկախ ատեստավորումից, և արդեն մեր ցուցանիշները ցույց են տալիս, որ ավելի քան 3000 ուսուցիչ շահառու է դրանց, ընդ որում պետք է ասեմ, որ մենք նաև, երբ որ դիտում ենք դինամիկան նոր ուսուցիչների, թե վերջին տարում մենք որտեղ ենք ունեցել նոր ուսուցիչներ, պետք է ասեմ, որ 3000-ից ավել նոր ուսուցիչներ են գրանցվել հանրակրթական համակարգում, ինչը շատ ուրախացնող նորություն է, և այստեղ, ինչը կարևոր է, նրանց 56%-ը գրանցված են հենց գյուղական դպրոցներում, ինչը նաև հենց հավելավճարի այս համակարգերի ազդեցության հետևանք է, գյուղական փոքր դպրոցներում ուսուցիչը կարող է լինել միանգամից 2 հավելավճարի ծրագրի շահառու, եթե բնագիտական կամ ինֆորմատիկայի առարկայի ուսուցիչ է, նաև ստանում է 25% հավելավճար, ու ես պետք է ասեմ, որ կոնկրետ վարձատրությունը դարձել է բավական մրցունակ, հատկապես գյուղերում, և բազմաթիվ արդեն դեպքեր ունենք, երբ որ մարդիկ վերադառնում են դպրոց։